մասնակցությունը արդեն իսկ հսկայական հաղթանակ է, հիմա վնասվածքից հետո վերադառնալ մեծ խոհ մասնակցել օլիմպիական խաղերին, ինչ ակնկալիքներ ունեիք բիոյից առաջ, արդարացան թե չարդարացան, ինչպես մեկնաբանում խաղացան։ Ինչ վերաբերում եմ ցուցաբերած արդյունքներին, ես քո եմ իմ արդյունքներից, թե ինչպես հանդես եկամ, բայց ինչ վերաբերում է օլիմպիադային կարևոր մասնակցությունը Էդգար Կախովզով ես չէի առաջնորդվում, բայց համենայն դեպս Եվրոպայի մրցումներից հետո չնախատեսված վնասվածքներ եղան, որոնք բնականաբար բոլորովին չէին մտնում իմ պլանների մեջ, ու խանգարեցին իմ մարզումներին, դե հիմա ինչ արած, այդ կիլոգրամները, այն կիլոգրամները չէր, որոնք ես էի նախատեսել, ու եթե մարզումներն ընդանարին պլաններին համապատասխան, ես ավելի կկարողանայի բարձրացնել, բայց թե դրա մասին արդեն ուշ է խոսելը, բայց ես մի ամիս, երկու ամիս ընդհանրապես չմարզվեցի Եվրոպայից հետո։ Մեջքիս մի այլ տրավմա, որը կապ չուներ իմ վնասվածքի հետ, մեջքիս վնասվածքի պատճառով, բայց մի այլ չկարողացա մարզվել։ Չեմ ուզում ավելորդ անհամեստություն անել, բայց ես թվում է, եթե իմ մարզումները ընդանային իմ պլաններով, իմ նախատեսածով, ես կկարողանայի կրկնել, չեմ ասում իմ կիլոգրամները, բայց համենայնպես կկարողանայի պայքարել մեդալի համար, դե այն ժամանակ բավականին երիտասարդ էի, հիմա բնականաբար շատ ավելի դժվար կլիներ հասնել այն կիլոգրամներին, ինչ ասեն, ինչպես հասնեմ նախկինում։ Ես անկեղծ ասած պատրաստվում եմ մի ամիս հանգստանալ, որից հետո կորոշեմ նորից կշարունակեմ մարզումներ, թե չէ, բայց հավանաբար կշարունակեմ, որովհետև շատ մեծ ցանկություն ունեմ մասնակցելու քալիք Եվրոպայի առաջնությանը։